Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք Ֆրինյուզի եթերում ենք, էներջի մարզասրահից։ Ես Կնարիկն եմ, այսօր լուսաբանելու եմ մի խումբ պատմություն կերտող չեմպիոնների։ Եթերում է, մարզվենք միասին հաղորդաշարը։ Այսօրվա իմ հյուրերն են Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիայի փոխնախագահ և միջազգային կարգի մրցավար Թաուլու մրցաձևում Արամ Այդինյանը, նույն ֆեդերացիայի մրցաշարերի գլխավոր մրցավար Սանդա մրցաձևում և հանրապետական Ա կարգի մրցավար Գոր Թերզիկյանը և մեր նորաթուխ Եվրոպայի առաջնության մեդալակիրները, չեմպիոնները, փոխչեմպիոնները և բրոնզե մեդալակիրները։ Ուշում որպես մարտարվեստ ծնունդ է առել Չինաստանում դեռևս 6000 տարի առաջ։ Ըստ լեգենդների, այս մարտարվեստի հեղինակները վանականներ են, ովքեր ավազակային հարձակումներից եկեղեցիները պաշտպանելու համար ստիպված են եղել սովորել անզեն պաշտպանվել։ Եվ դա վերածվել է մարտարվեստի ուշուի ուշագրավային հանգամանքը, որ որոշ եկեղեցական իրեր հետագայում վերափոխվելով դարձել են այդ մարտարվեստի զենքերը։ Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիան հիմնադրվել է 1992 թվականին Տիգրան Չոբանյանի կողմից։ Արամ, ողջույն, ուրախ եմ, որ իմ տաղավարում եք։ Նմանապես։ Արամ, ուշուն դասական ինտելեկտուալ չինական մարտարվեստ է։ Մարզիկը հավասարապես պետք է տիրապետի և սրին, և վրձնին։ Ինչու՞ն է փիլիսոփայությունը։ Տեսեք, ի տարբերություն մյուս մարտարվեստների, ուշուն պահանջում է իրական նվիրվածություն և համբերատարություն, երկար տարիների քրտնաջան աշխատանք։ Միայն այս դժվարությունները հաղթահարելով մարզիկը կարող է հասնել հաջողության։ Ինչպես նաև չինական կալիգրաֆիան, որը իրանից ներկայացնում է նրբագեղության գագաթնակետ, այն նույնպես պահանջում է ահռելի ժամանակ, քրտնաջան աշխատանք, երկարատև համբերատար աշխատանք։ Եվ այս երկու չինական արժեքների միաձուլումից, չինական մշակույթից և սպորտից առաջացել է ուշուն, որը իրենից ներկայացնում է թե նրբագեղություն, թե ներդաշնակություն և միևնույն ժամանակ հզորություն և ուժ։ Եվ այս ամենի մեկնաբանությունը շատ ճիշտ ներկայացվեց, որ սպորտսմենը, մարզիկը պետք է նույն կերպ տիրապետի թե սրին, թե վրձնին։ Հետաքրքիր է, ինչ-որ ես ուղղակի ուզում եմ պատկերացնել, թե վրձնի տիրապետել ինչ կապ ունի այդ շարժումների հետ կապված և այլն, հա, դա ինչ կապ ունի, չեմ կարող պատկերացնել այդ… Նույն կերպ, ինչպես թուրը քո ձեռքում գործիք է, որը կարող է շատ լուրջ վնաս հասցնել, եթե դու չտիրապետես զենքին, դու չես կարողանա վարել ճիշտ մարտը։ Եվ նույն կերպ պահանջվում է վրձնի հետ, որովհետև նույն նուրբ աշխատանքը, որը կատարվում է զենքով, պետք է կատարվի նաև վրձնով։ Եվ նաև այստեղ, եթե փորձենք համեմատություններ, ըստ ինձ զենքը դա խորհրդանշում է ֆիզիկական ուժը և պատրաստվածությունը, իսկ վրձինը մտավոր, որովհետև առանց մտավոր ճիշտ աշխատանքի ֆիզիկական ուժը անզոր է։ Միանշանակ, դա ցանկացած մարտարվեստում և սպորտաձևում դա այդպես է։ Իհարկե։ Արամ, ուշուն ունի երկու մրցաձև, թաուլու և սանդա, ինչ են սրանք իրենցից ներկայացնում և ինչով են իրարից տարբերում։ Դա նույն կերպ երևի ուշուի յուրահատկությունն է, որը գրավում է և միևնույն ժամանակ միգուցե ոչ պատրաստի մարդուն կարող է շփոթության բերել, որովհետև առաջի հայացքից իրանց տարբերությունը շատ մեծ է։ Թաուլուն դա մենակատարային վարժահամալիրներ են, որոնք իրենցից ներկայացնում են հստակ տրամաբանական հերթականությամբ վարժություններ, որոնք կիրառելի են մարտում, դա շատ կարևոր է նշել, որովհետև առանց մարտի կիրառելիության քո շարժումները ուղղակի, չգիտեմ, պար կամ ուրիշ ինչ-որ մի բանի կնմանեն։ Այո, դրա մեջ ես էի ուզում ասել, ինչ-որ պարային էլեմենտներ էլ կան։ Դա, այո, պարային, ոչ թե պարային էլեմենտներ կան, այլ անպատրաստի, չգիտեմ, աչքը չի կարող տարբերել, բայց ցանկացած շարժում, որը կատարվում է վարժահամալիրային ձևում, նույն կերպ կիրառելիա մարտում։ Ուղղակի շատ ավելի գեղեցիկ, շատ ավելի դիտարժան, քան որ գեղարվեստոր է։ Իհարկե, որովհետև կատարումը մենակ է կատարում, չնայած գոյություն ունեն նաև ընդհանուր կատարումներ մի քանի մարդկանցով, ինչպես նաև գոյություն ունեն նախապես արդեն մշակված մենամարտեր,
բայց այդ դեպքում 2 կամ 3 մարզիկներ, ովքեր մենամարտում են, ցուցադրական մենամարտում են, նրանք գիտեն աշխատանքի հերթականությունը եւ հենց այնպես չի կոչվում ցուցադրական, որպեսի շարժումները լինեն ավելի գեղեցիկ, ավելի տեսարժան, հավասար եւ ներդաշնակ։ Իհարկե, իրանք կատարվում են մի քիչ ավելի sense արտիստիզմով, որպեսի ավելի ճիշտ եւ ավելի գեղեցիկ դիտվի։ Ինչու՞ չէ, նաեւ հենց մրցումների ժամանակ նաև գնահատվում է մարզիկի արտիստիզմը, չնայած դա գնահատման կրիտերիաներից մեկն է, ոչ ամենակարևորը։ Իսկ սանդան դա այդ ամբողջի խտացված եւ հնարավորինս կիրառելի շարժումներն է, կարելի է ավելանեն, որ փորձենք շատ կարճ եւ հակիրճ ձևակերպել։ Այսինքն սանդայում կան կոնկրետ հստակ հարվածներ, գծումներ, որոնցով կարելի է հաղթել հակառակորդին։ Աստեղ իհարկե մենամարտ տեղի ունում առանց նախապես ինչ-որ պատրաստվածության, առանց նախապես պատրաստելու, թե ով ինչ կկատարի։ Ու քանի որ սենց ավելի փորձենք բաց նայել, միանշանակ գեղեցիկ այդ գեղեցիկ դիտարժան շարժումներով շատ բարդ է վարել մարտը։ Հստակ մարտը եւ տանել հաղթանակ հակառակորդի հանդեպ։ Չնայած որ հիմա կան որոշակի մրցաշարեր, որոնք նաև թաուլեով են փորձում անցկացվում, բայց սանդայում արդեն հատուկ ձեռնոցներով է տեղի ունենում մենամարտը, հատուկ համազգեստով է տեղի ունենում մենամարտը, իհարկե որպեսզի հակառակորդին լուրջ վնասներ չհասցնեն։ Հետաքրքիր է, որ մրցահարտակից գցում են անում այդ պահը։ Դա էլ է հաղթելու տարբերակներից մեկը եւ ինչպես նաեւ հենց մարզիկի վարպետությունն է փորձում ցույց տալ, թե դու որքանով ես պատրաստ եւ որքանով ես հասկանում այն տարածքը, որտեղով որ դու մենամարտում ես։ Նույնքերպ ինչ սանդայում դա կա, նույն ձև դու կստանաս ցածր գնահատական թաուլու մրցաձևում, եթե դուրս գաս մրցահարտակից, այսինքն դա նշանակում է, որ դու չկարողացար ճիշտ քո մենամարտի սահմանները հասկանալ եւ դուրս եկար։ Այս եթե հաշվի առնենք, որ դա գործ չէր, այլ չգիտեմ, հենց մրցահարտակի դու ուղղակի կընկնեիր այդ տարբերակով։ Արամ, իսկ տարիքային, քաշային սահմանափակումներ ձեր մարտարվեստում կա։ Չի ասես սահմանափակումներ, դրանք հստակ կանոններ են, որոնք մշակված են, օրինակ, եթե վերցնենք թաուլուն, այնտեղ կան հատուկ վարժահամալիրներ, թաուլու մրցաձևում քաշային չկա կրիտերիաներ, դա սանդային է բնորոշ, հիմա հերթով փորձենք հասկանալ։ Թաուլու, այսինքն ցուցադրական մրցաձևում գոյություն ունեն ճիշտ հստակ դրված կոմպլեքսներ, մենք դենց ենք անվանում վարժահամալիրներ, ամեն տարիքային սանդղակին բնորոշ, այսինքն այնտեղ 9-ից 11 տարեկան, 12-ից 14 տարեկան, 15-17 եւ 18-ից բարձր, այսինքն կախված երեխայի ֆիզիկական ունակություններից գոյություն ունեն վարժահամալիրներ, որը ամեն տարիքային խմբում կատարվում է։ Իսկ սանդայում արդեն գոյություն ունեն քաշային տարբերակներ, այնտեղ նու երեխաներին սկսում է շատ ցածրից, էլի կախված տարիքայինից, մեծահասակների նկարծում 48-ից ու 44 կիլոգրամով բարձրանում, այնտեղ 52, 56, 60, 60-ից կարծեմ արդեն 5 բանովա, 5 կիլոգրամովա, 65, 70 եւ բարձր, մինչեւ 90 ու 90-ից բարձր, այնտեղ արդեն 90-ից բարձրը կարծեմ բան չունի։ Իսկ սննդակարգին հետևում եք։ Տեսեք, սննդակարգը, քանի որ ուշուն ինքը եկել է վանականներից, վանականները միս կամ կենթանական ծակման սնունդ չէին օգտագործում, բայց դա այդքան կապված չի հենց ուշուի սպորտի հետ, ինչքան կապված է վանականների կրոնական ուղղվածության հետ, որը ուղղված է նրան, որպեսզի չվնասեն ոչ մի կենթանի օրգանիզմի, ու դրանից ելնելով են վանականները սնվել միայն բուսական սնունդով։ Միանշանակ սպորտմենը, պրոֆեսիոնալ սպորտմենը պետք է ճիշտ սննդակարգով սնվի, որովհետև առանց ճիշտ սննդակարգի հիմա արդեն վերել են նրան, որ որոշակի ճիշտ դեղորայքի, առանց դրա լուրջ արդյունքների հասնել իմ կարծիքով հնարավոր չի, եթե սպորտմենը մարզում է, բայց ուտում է ամեն ինչ, սկսած բուրգերից ու չիպսից, չգիտեմ, այնտեղ կոլայով ու ինչ-որ բաներով, ես չեմ կարծում, որ դա իր օրգանիզմին ճիշտ սնունդ կտա։ Հա, բնականաբար։ Արամ, իսկ ինչու՞ է ուշում առանձնահատուկ մյուս մարտարվեստներից։ Այդ հարցը շատ հետաքրքիր հարց է, ճիշտ ասած, ես փոքրիկ պատմություն կա, մենք մրցավարական եւ մարզչական սեմինար էինք անցկացնում, ու ես էի անցկացնում եւ ինձ այն նույն հարցը տվեց սկսնակ մարզիչը,
ով հենց տեն ձևակերպեց, որ ես ոնց կարոմ ծնողին ներկայացնել, թե խի իր երեխային բերի հենց ուշուի, ոչ թե մնացած ինչ-որ, չգիտեմ, ուրիշ սպորտերի, ու ես ինձ այդ հարցը երբեք չէի տվել, բայց հենց այդ պահին ոնց որ հարցի պատասխանը ծակեց ինքն իրան, որ քանի որ ուշուն իր մեջ ունի անսահման բազմազան ոճեր, ցանկացած մարդ կախված տարիքից, կախված սեռից, կախված ֆիզիկական ունակություններից կարող է ընտրել իրեն համապատասխան ոճը, որը շատ կարևոր է, որովհետև հենց նույնը ուշուի ոճերը իրանք նույնքեր առանձնանում են մարդիկի ֆիզիկական ունակություններով։ Մենք հուսով եմ կխոսանք տարբեր ոճերի մասին, որը թաուլու մրցաձևում է բնորոշ, այնտեղ ասենց երկու մեծ ուղղվածություններ կան, դրանք հյուսիսային եւ հարավային ոճերն են։ Եվ հյուսիսային ոճերը հիմնականում այնտեղ շարժումները շատ ավելի ասենց մեծ շարժումներ են եւ մեծ տարածության վրա են կատարվում աշխատանքները եւ ավելի բարձրահասակ մարզիկին դա ավելի դիտարժան է եւ ավելի հարմար է կատարել։ Իսկ հարավային ոճերը այնտեղ շարժումները ավելի կտրուկ են, ավելի ասենց տեղային աշխատանքներ են, դա նույնպես եկել այն տարածաշրջանից, որտեղ սկսել են մարզվել, որովհետև հարավային ոճերում այն մարզիկները կամ այն ժամանակվա վարպետները, կարելի այդպես ասել, իրանք մարզվել են շատ փոքր տարածքում, այսինքն իրանք մեծ տարածություն չեն ունեցել, կամ նույնը ծկնորսներ են եղել, իրանք մարզվել են իրանց փոքր ինչ-որ նավերի վրա եւ իրանց աշխատանքը պետք է լինի փոքր ու ավելի ցենց ցածրահասակ, ավելի միջից ցենց ցիկոտ սպորտմեներին ավելի է սազում հարավային ոճերը։ Եվ հենց այս նույն հարավային եւ հյուսիսային ոճերը ունեն շատ յենթա ոճեր, կարելի է այդպես ասել, եւ ամեն մի մարզիկ, ելի եմ ասում, կախված իր մտավոր ունակություններից, կախված իր անգամ նախընտրություններից կարող է գտնել իրեն համապատասխան ոճը, որովհետեւ նույն հարավային ոճերը իրանք ավելի կոպիտ են, ավելի ցենց մի քիչ հզոր եւ կտրուկ հարվածներ են պահանջում, բայց մարդիկ կան, ովքեր մտքով այդպես չեն, ավելի հանգիստ են, իրանց ավելի կսազի նույն եթե վերցնենք թայցին, որ դանդաղ եւ սահուն աշխատանքներ է իրանից ներկայացնում, կամ եթե վերցնենք ին ոճը, որը ես եմ շատ սիրում, դա բագուա կոչված ոճն է, այնտեղ շարժումները ավելի արագ են, բայց նույնքերպ սահուն են, այնտեղ կտրուկ աշխատանքներ գրեթե չկա եւ դադար չկա, դու անընդհատ շարժման մեջ ես, ին բնավորությանը դա ավելի համապատասխան է եւ ես ընտրել եմ այդ ոճը։ Մյուս մարզիկները ընտրում են արդեն իրանց համապատասխան ոճը։ Արամ, Շվեդիա մեր քաղաք Ստոկհոլմում այս տարվա մայիսի 2-ից 5-ը տեղի ունեցավ Եվրոպայի 13-րդ ուշուի առաջնությունը եւ Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիան, այսինքն դուք մեզ բերեցիք 12 մեդալ, 7 ոսկի, 2 արծաթ եւ 3 բրոնզ, ինչի համար ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Համառոտ, կպատմեք այդ աննախադեպ իրադարձության մասին։ Ինչքան հնարավոր է համառոտ, իհարկե սա շատ հիշարժան հաղթանակ էր մեզ համար, իհարկե դա տեղի ունեցավ այդ մի քանի օրվա մեջ, դրան մենք պատրաստվել էինք շատ երկար եւ շատ քրտնաջան, սկսած ղեկավար կազմից, մեր ֆեդերացիայի նախագահ պարոն Ալավերդյանի ղեկավարությամբ եւ հովանավորությամբ, վերջացած այն ամենափոքր մարզիկից պատրաստում էինք ամենայն լրջությամբ եւ պատասխանատվությամբ, ու կարծում եմ արդյունքը երևաց, դա 12 մեդալ, որից 7-ը ոսկի, դա շատ հրաշալի հաղթանակ էր եւ հիշարժան, ու ճիշտ ներկայացեցիք, որ մենք պատմություն ենք կերտում։ Իմ միանշանակ սա սկիզբն է, որովհետև էլի ես ասել եմ եւ ասելու եմ, որ մեր ֆեդերացիայի պոտենցիալը ահռելի է։ Ինչալի ցիրելի հեռուստադիտողներ, Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիան 2023 թվականին մասնակցել է նաեւ աշխարհի առաջնությանը եւ մենք ունենք երկու չեմպիոն՝ Արտաշես Ավաքյանը աշխարհի չեմպիոնը մեզ բերել է ոսկի եւ արծաթ, եւ Գևորգ Երիցյանը աշխարհի փող չեմպիոնը մեզ բերել է արծաթ եւ բրոնզի միջալոց։ Գևորգ Երիցյանը այսօր իմ հյուրերի ցանկում է եւ դուք նրան անպայման կտեսնեք իմ հաղորդման մեջ եւ նա բավականին հետաքրքիր կատարում կցուցադրի։ Չէ՞ արամ, ճիշտ ասեցի, կատարում, ինչպես եք դուք դրան ասում։ Ճիշտ ասեցիք, եւ մենք այդ աշխարհի առաջնությանը նաեւ Սիրանուշ Ավաքյանը, ով 12 տարեկան էր եւ վաստակեց բրոնզե մեդալ։ Բրավո։ Նրանց նույնպես շնորհավորում ենք, այո։ Արամ, ի՞նչ դա ինձ հետաքրքիր, ֆեդերացիան ինչի բացեր ունի, ինչի կարիք ունի, որովհետեւ տեսեք այդքան հաղթանակներ, այդքան մեդալներ, դուք իսկապես ապացուցում եք, որ դուք արժանի եք, որ ունենաք բոլոր նախապայմաններն ու պայմանները։
որ նորից եւ նորից մեծ մեդալներ բերեք։ Ինչի պակաս ունի ֆեդերացիան։ Երևի դա այն պակասն է, որը իմ կարծիքով բոլոր ֆեդերացիաներին է պակասում, միանշանակ ավելի շատ ֆինանսավորման։ Ես չեմ ասի, որ մենք չունենք ֆինանսավորում, որտեղ եթե չլիներ, նույնն էնց պետության կողմից ունենք ֆինանսավորում եւ աջակցություն, միանշանակ մեր ֆեդերացիայի նախագահ պարոն Ռուստամ Ալավերդյանի անձնական միջոցների շնորհիվ ունենք բավականին մեծ ֆինանսավորում, բայց իհարկե այն, որ մենք ունենք օրինակ ոչ թե 12 ոսկի, այլ 7 ոսկի, իմ կարծիքով դա նույնպես որոշակի ֆինանսավորման եւ աջակցության պակաս է։ Երևի ամենամեծ պակասը, ես կուզենայի նշել, դա մեդիա ոլորտի ոչ հետաքրքրվածությունն է, որովհետեւ նույն մենք բերեցինք աշխարհի առաջնությունից 5 մեդալ եւ չգիտես ինչի ոչ մի մեդիա դա չցանկացավ լուսաբանել։ Այ դա մի քիչ ցավոտ է, որովհետև վերել աշխարհի չեմպիոն եւ տարօրինակ միանշանակ, հա, շատ ողջունելի է, որ տվյալ մրցաշարից հետո եղան շատ արձագանքներ, լուսաբանվեց այս ամենը, ու դա շատ կարևոր է, որովհետև արդյունքը դա միայն մերը չի, դա ամբողջ Հայաստանի արդյունքը եւ ձեռքբերումն է։ Երբ որ դու օտար երկրում բարձրացնում ես Հայաստանի դրոշը 7 անգամ եւ հնչում է Հայաստանի հիմնը, իմ կարծիքով դա պետքա շատ ակտիվ ձևով լուսաբանվի։ Ուղղակի մա չգիտեմ ընդհանուր մեդիա ոլորտում ինչեր է կատարվում, ինչեր են լուսաբանվում, իմ կարծիքով նման դրական լուրերի կարիք մենք մանավանդ այս շրջանում շատ ունենք, ու իմ կարծիքով պետքա դա շատ լուսաբանվի։ Ես ես հետ համաձայն եմ եւ ես ինքս ամեն ինչ անում եմ, որ ինչքան հնարավոր է լուսաբանեմ մեր չեմպիոններին, եւ դա ինձ համար իսկապես պատիվ է։ Արամ ջան, եկեք վրա դառնանք ձեզ եւ փորձենք հասկանալ, դուք ինչպես հայտնվեցիք այս կախարդական մարտարվեստի աշխարհում, ինչ հաղթանակներ, ինչ ձեռքբերումներ եւ ինչպես դարձաք միջազգային կարգի մրցավար։ Սկսել եմ մարզվել 1998 թվականից, 9 տարեկան է, երևի ոնց որ թե բոլորը, որ ինչ որ միտեղ, ինչ որ մի բանով պետք է մարզվեն, բայց հենց երևի առաջի հայացքից ես կարելի ասել սիրահարվեցի Ուշուին, դա առաջինը իմ անձնական մարզիչի պարոն Արմեն Պողոսյանի են որ քրտնաջան աշխատանքի շնորհիվ է, որովհետև առաջի ծանոթացումը նրա միջոցով եղավ եւ հետագայում էլ իմ ամբողջ կյանքի ընթացքում նա եղել է ինձ հետ ոչ միայն որպես մարզիչ, այլ չգիտեմ, որ ընտանիքի անդամի նման, հոր նման, իմ կողքին, իմ բոլոր հարցերում, ինչպես Ուշուի, այնպես էլ մնացած հարցերում, եւ դա արդեն ոչ թե միայն մարզիչ սպորտսմեն հարաբերությունն է, դա արդեն ընտանեկան հարաբերություն է դառնում։ Ու երկար տարիների քրտնաջան աշխատանքի արդյունքում իհարկե մենք եկանք սրան։ Ես անձամբ մասնակցել եմ 3 աշխարհի առաջնության սպորտային ուղղվածություններով 11 թվականին, 13 թվականին եւ 17 թվականին։ 17 թվականին հենց մրցահարթակ ելույթի ժամանակ տրավմա ստացա եւ սպորտային կարիերան կարելի ասել այդտեղից ավարտվեց, ավելի շատ մարզությամբ եւ մրցավարությամբ սկսեցի զբաղվել, մի քիչ առաջ գամ անցած տարվա մրցումներին ես էլ էի մասնակցել եւ զբաղեցել էի 4-րդ հորիզոնականը։ Ընդհանուր հաշվարկով այնտեղ 32 մասնակից կար, ոտքի այս հատվածում թրիչկից սենց շատ անհարմար իջա եւ նու դա բավականին տարածված տրավմա է, ու ցավոք այդ տարբերակով 17 թվականին սպորտային կարիերան ավարտվեց, բայց քանի որ մենք ունենք նաեւ ավանդական ոճեր, որոնք թրիչքներ կամ ինչ-որ բան, լուրջ աշխատանքներ չեն պահանջում, եթե սենց վերցնենք սպորտային կողմով, բայց շատ ավելի լուրջ աշխատանք են պահանջում արդեն քո վարպետության հետ կապված, եւ այդտեղ մեր մարզիկները կարող են միջև խորձերություն մարզվել, նույն կերպ կան տարիքային խմբեր, իդեպ Արտաշես ով դարձավ աշխարհի չեմպիոն 41 տարեկան էր իր տարիքային սանդղակում դարձավ աշխարհի չեմպիոն եւ դրանով շատ հետաքրքիր է, որ այդ տարիքային սանդղակները կան եւ դու մինչեւ խորձերություն կարող ես մասնակցել, մի քիչ առաջ անցնենք, հենց աշխարհի առաջնությունում տեսնում էիր 60-70 տարեկան տարիքով, ասենք տղամարդկանց եւ կանանց, ովքեր մեզանից ավելի ֆիզիկապես առույգ էին, ավելի աշխույժ էին եւ ոգևորված եկել էին մասնակցել այդ մրցաշարին, եւ դա շատ լավ վառ օրինակ է, որը մենք պետքա վերցնենք, որպեսի որ մարզիկը ինքը ամբողջ կյանքում մնում է սպորտի մեջ, վարպետ ամբողջ կյանքում մնում է սպորտի մեջ, դա շատ կարևոր է։
Դու էլի հետ վերադառնանք, չգիտեմ, իմ անցած ուղին, ուղին իհարկե շատ երկար էր, շատ բարդ էր միանշանակ։ Ինչպես մրցավար դարձակ։ Մրցավարությամբ սկսել եմ զբաղվել շատ վաղուց, արդեն երևի 14-15 տարի հանրապետական կարգի մրցավար եւ անցած տարի մեզ ընձեռվեց հնարավորություն, ի դեպ նույնպես նշեմ պարոն Ալավերդյանի միջոցների շնորհիվ ես Անուշ Խչեյան Թաուլու մրցաձևից մասնակցեցինք Եգիպտոսում կայանալիք մրցավարական սեմինարին եւ Սպարտակ Ծատուրյան Սանդա մրցաձևում եւ ստացանք միջազգային կարգի մրցավարի կոչում։ Իդեպ տարածաշրջանում կարծեմ միայն մենք ենք, այսինքն ասենք այս մոտակա տարածաշրջանում միջազգային կարգի մրցավար ունեցող պետություններ էլ չկան։ Իսկ իմ կարծիքով դա շատ մեծ ձեռքբերում է եւ միանշանակ մենք շարունակվում ենք մեր փորձը փոխանցենք հետագա սերունդներին։ Հրաշալի է։ Շնորհակալ եմ Արամ ջան։ Ձեզ նույնպես։ Այժմ կարծում եմ կարող ենք սկսել։ Հայցյան Գևոր 27 տարեկան աշխարհի արծաթե բրոնզե մեդալակիր, Եվրոպայի բրոնզե մեդալակիր։ Վահե Ոսկանյան, Եվրոպայի թալո մրցաձևի 4-րդ հորիզոնական։ Ուղղվեցինք, Արամ, ոտքերը լայն, ձգվում ենք դեպի ձախ ոտնաթաթը, ոտնաթաթը բացվեց, նորից ձգվում ենք, կրծքավանդակը բացվեց, փորձում ենք ձեռքերով հասնել հատակին, երկու ձեռքերով, այնուհետև հետևի հատված, Արամ, գալիս ենք մյուս ոտնաթաթ, գնացինք, ձգվում ենք, ոտնաթաթը բացվեց, ձգվում ենք, կրծքավանդակը բացվեց, երկու ձեռքերով փորձում ենք հասնել, այնուհետև հետևի հատված, գալիս ենք կենտրոն, իջնում ենք, բարձրանում ենք, ոտքերը լայն, ձգվում ենք առաջ, միայն ձախ ձեռքով ենք ձգվում աջ ձեռքը հետ, միայն աջով ձախը հետ, գալիս ենք կենտրոն, աջ ոտքը կողք, ձգվում ենք առաջ, գալիս ենք դեպի ոտք, այնուհետև թեքությամբ, ուղղվեցինք, մյուս ոտքը, ձգվում ենք, ձգվում ենք դեպի ոտք, թեքությամբ, ուղղվեցինք, Արամ, ոտքը առաջ, ձեռքը դնում ենք ծնկանը, զսպանեղումներ ենք կատարում, այնուհետև արմունքներով իջնում ենք, հետևի ոտքը պոկում ենք, դրեցինք ծունկը, դիմացի ոտքը ուղում ենք, ձգվում ենք առաջ, և այս դեպքում նույնպես սիրելի հեռուստատեսողներ, փորձում ենք ձգվել թեքությամբ, ուղվեցինք, մյուս ոտքը, բերում ենք, ձեռքը դնում ենք, փորձում ենք բացել, լավ է կարամ, իջնում ենք արմունքներով, հետևի ոտքը պոկում ենք, դրեցինք ծունկը, դիմացի ոտքը ուղում ենք, ձգվում ենք,
և թեքությամբ։ Եղեցկություն։ Նստեցինք, գնում ենք հետ։ Ոտքերը խաչվեց, գալիս ենք առաջ։ Ուղվեցինք, ոտքերը լայն, ձգվում ենք դեպի ձախ։ Ոտք։ Այնու հետև աջ։ Նորից ոտքերը միացնում ենք, ձգվում ենք հետ։ Եվ շնորհակալություն, Արամ ջան, ձեր հետաքրքիր և ունիկալ մասնակցության համար, հուսամ հավանեցիք իմ ծրագիրը և մեզ և ձեզ սենք բան տվեց։ Իհարկե։ Սիրելի հեռուստադիտողներ, ես ուրախանում և հպարտանում եմ մեր ամեն չեմպիոնի ծածանած հաղթական դրոշի համար։ Այս իրեսքանը, կհանդիպենք, ծտեսություն։